2004-ը 2005 թվականներ տեղի ունեցավ Հայաստան Սփյուռք, այսպես ասած, համագումար կոնֆերանսը, որտեղ արծացվեցին այն հարցերը, ինչ որ այսօր դուք ասում էիք։ Հիմնականում Սփյուռքի հետ համագործակցության մեր հնարավորությունները եւ դրա նշանակությունը։ Իհարկե այսօր դա իրոք շատ կարեւոր է։ Եվ ես կբերեմ մի քանի տվյալներ այս հարցերի վերաբերյալ։ Ես ուղղակի պարզ ասեմ, ես ուզեի ավելի շատ խնդիրների վրա։ Մենք ինչ ենք անելու, որ այս համագործակցության հնարավորությունը մեծ լինի Հայաստան պետություն ստեղծելու համար։ Դրա համար ես պարզ ասեմ, այն խոսքերը, որ ծնողական գուրգուրանք, որ պետք է այս իշխանությունը ունենա Սփյուռքի նկատմամբ, դրանք ուղղակի խոսքեր են։ Ռեալ ինչն է կարևոր։ Ես այսօր մի, այսպես ասած, անեկդոտատիկ բան կպատմեմ Սփյուռքի հայերի մասին, բայց դա հիմնավոր է։ Դեռ խորհրդային իշխանության ժամանակ ասում էր մի Սփյուռքի հայ, որ գալիս է Հայաստան, ասում է, այ ժողովուրդ, հոնտեղ կա շահագրգռվածություն, եկանք հոստեղ, շահը մնաց հոնտեղ, այստեղ միայն գրգռվածություն է։ Ես շատ կարևոր փաստալից բան է սա, եւ իրոք մնաց գրգռվածությունը Հայաստանում։ Հիմա այս նոր տիպի պետության ստեղծման իրականացման գործում շատ կարևոր է, որ շահը լինի Սփյուռքի համար։ Սփյուռքի մարդիկ սովորել են այդ շահին։ Շահը ամենակարևոր հանգամանքներից մեկն է։ Օրինակ Միչիգանի համալսարանի մի գիտնական ելույթ ունեցավ եւ հիմնավորեց, որ ժողովուրդ, որ այդ 7 միլիոն հայերը, որոնք բնակվում են արտասահմանում, իրենց կարողություններով կարող են ներդրումային ծրագրեր իրականացնել Հայաստանում 100 միլիարդ դոլարի, միլիոն չեմ ասում, միլիարդ դոլարի, 100 միլիարդ, դա բավականին մեծ թիվ է, եթե այսինքն այս մեր նոր պետությունը կստեղծի այն երաշխիքները, պայմանները, որ նրանց շահ լինի ներդրելու այս ծրագրերը։ Պետք է Սփյուռքը ունենա շահ Հայաստանում, նոր նա ոտը կդնի Հայաստան, կկապնվի եւ հոգեոր կապ կլինի, եւ կրթական կապ կլինի, նա կգա Հայաստան։ Ուրիշ ճանապար ես չեմ տեսնում, միայն շահագրգռվածություն տնտեսական հարաբերությունների համագործակցություն։ Այս է, որ ես խնդրում եմ, որ մեր նոր տիպի պետության մեջ մենք կարողանանք հստակեցնել այս հարաբերությունները եւ հիմնվել շահի վրա։ 21-րդ շահի Շատ լավ, ես մի ուրեմն այս հարումով ասեմ հետևյալը, եթե հիշում եք մեր սոցիալ-տնտեսական հայեցակարգում մենք այդ շահի մասին խոսել էինք եւ հիմա ես չեմ ուզում շատ-շատ ձավալվել այդ ուղությամբ, սակայն ասեմ հետևյալը, Հայաստանում շահույթ ապահովվում է եւ այն էլ մեծ շահույթ, գեր շահույթ, խնդիրը այդ շահույթի բաշխումն է։ Համաշխարհային տնտեսությունը եւ Հայաստանի տնտեսության յուրահատկությունները այնպիսին են, որ մենք ոչ արտարության տեսակետից, խնդրին արտարության տեսակետից մոդենալուց մենք իրավունք ունենք տնտեսության մեջ առաջացած շահույթը կամ հարստությունը կամ ավելացված արժեքը անարդար կերպով բաշխել, այսինքն բաշխված լինի դա փոքր տվող մարդկանց ձեռքերում, և ոչ էլ դա նպաստավոր է երկրի բարօրության համար։ Ես չեմ ուզում նորից անդրադառնալ հիմա այլ խնդիրների, սակայն աշխարհում շահույթ ապահովելը գնալով դժվարանում է։ Եվ մենք այս անկամանքը նաև նկատի ունենալով, մենք նոր որակի պետությունում, մենք պիտի հասկանանք մի բան. շահույթ հասկացությունը, շահ հասկացությունը բնականաբար պիտի լինի, բայց նոր պետության քաղաքականությունը պիտի լինի հետևյալը, որ գերշահույթը ծառայի նախ հնարավորինս չեմ ասում ուտոպիական, ուտոպիստական առումով հավասարություն դիրի երկրում, այդպիսի բան չկա, այդ մասին խոսք էլ չկա, սակայն ընդհանուր հավասարություն, արդար մոտեցում պիտի լինի, և գերշահույթները պիտի ծառայեն երկու նպատակի համար։ Եթե մենք ուզում ենք, որ մեր ժողովուրդը մնա Հայաստանում և արդ երկրի հայությունը վերադառնա Հայաստան, մենք
Բիդի ստեղծենք սոցիալական նվաստավոր պայմաններ։ Սոցիալական նվաստավոր պայմանները նշանակում են շահույթի, գեր շահույթի որոշ մասի դրամատվում սոցիալական պայմանների բարելավման, իսկ մյուս մասը նոր զարգացման պայմանների ապահովման։ Այսինքն, եւ արգա, ինչպես դուք լավ գիտեք, պարոն Գևորգյան, այսպես ասենք, դասական, ավանդական արդյունաբերության ջյուղերի զարգացմանը եւ նոր տեխնոլոգիաների վրա հիմնված արդյունաբերության եւ գիտելիքահենք տնտեսության զարգացմանը։ Հետեւաբար շահույթ ասվածը մեծ հաշվով, բացի այն, որ ներդվում անողը, եթե շահույթ չունենա, բնականաբար ներդվում անելու շահակրկրվածություն չի ունենա, դա ընդունում ենք այդ շահի բաժինը, բայց դա պիտի լինի, այսպես ասենք, չնայած դրամապանական շահույթ ասածը տնտեսագիտական դերմին չէ, կատեգորիա չի, բայց ասենք այդ բառը, դրամապանականից դուրս մեծ շահույթը պիտի ծառայի սոցիալական ապահովվածությանը, բարօրությանը եւ նոր, այսինքն տնտեսության զարգացմանը։ Հիմա վերադառնանք սպիրկահայերի շահակրկրվածությանը։ Բնականաբար, եթե սպիրկահայ գործարարը ներդվում անում է Հայաստանում, այնտեղ ինքը շահակրկրվածություն պիտի ունենա, այդ մասին խոսք չկա, բայց եթե մենք խոսում ենք սպիրկահայ, այսինքն շեշտում ենք սպիրկահայ ներդնողի մասին, այլ չենք ասում որևիցե արդահայաստանցի ներդնողի մասին, այնտեղ սպիրկահայի մոտ միմիայն շահակրկրվածությունը չպիտի լինի, այլ եթե ասում ենք հայ, այնտեղ իր հայկական պատկանելությունն էլ ինչ-որ նշանակություն պիտի ունենա։ Մենք ունենք Հայաստանում սպիրկահայ ներդրողներ, ինչպես որ ներսում, Հայաստանի ներսում կա գենթվոնացում, մոնոպոլիա, նաև նրանք, ովքեր Հայաստանի ներսում լծակները բաղում են իրենց ձեռքերում, ինչպես որ, այնպես ինչպես նրանք թույլ չեն տալիս, որ իրենցից դուրս Հայաստանի ներսում առաջանան այլ դնդեսական դերակատարներ, նույն այդ մարդիկ, այսինքն այս վարչախումբը եւ այդ օլիգարխիան, ամեն ինչ անում է, որ դրսի ներդվումները ծառայեցնի իր շահերին։ Եվ մենք բազմաթիվ անթիվ օրինակներ գիտենք, բազմաթիվ փորձերի, որոնք դրսից սպիրկահայ հայրենակիցներ կատարել են ներդնելու փորձեր, եւ որոնք կամ նրանց քիթը չարտվել է, եւ կամ առանց չարտվելու բադի են հանդիպել։ Հաջողել են մեծ հաշվով, բացառությունները միշտ հարկելի են, որոշ հաջողությունների հասել են նրանք, ովքեր լավ բաժին են հանել, լավ պայ են հանել այդ փոքրամասնությանը, ներքին փոքրամասնությանը։ Ուրեմն մենք, մեր մոտեցումը պիտի լինի այն, որ ինչպես ներսի, նույնպես և դրսի մեր հայրենակիցների հնարավորություն ընձայվի ներդվումներ կատարել, և նորից եմ գրկնում, դա շատ տնտեսագիտական դերմին չի, բայց դրամապանական շահույթ ապահովի, բայց բացարձակապես, ինչպես որ մեր համար անընդունելի է ներքին դժվուկների արգայությունը, նույն մոտեցումը մենք ունենք եւ պիտի ունենանք նաեւ ցանկացած մարդու, լինի դա հայ, սպյուրկահայ կամ օտար մարդ, որի միակ նպատակը Հայաստանի եւ հայ ժողովրդի հաշվին գումար գուտակելն է, այսինքն ի վնաս Հայաստանի եւ հայ ժողովրդի գումար գուտակելն է։ Բայց պարոն Ինգուշյան, ես չասացի, որ դուք այդպես ասացիք, ես ուղղակի ճշտում մտցվի, ես գիսում եմ ձեր ասածը, որ պիտի հայկական պետությունը, մեր պատկերացված հայկական պետությունը ամեն ինչ անի, որպեսզի Հայաստանի դռները բաց լինեն առաջին հերթին, այն 100 միլիոն դոլարը ներդրումային հնարավորություն ունենա Հայաստան, ոչ միայն նյութական, ֆինանսական առումով, այլ նաև հոգևոր ներգայության, մշակութային ներգայության, մարդկային ներգայության։ Հոգևորը չեն հավատում։
Շատ լավ տեղյակ է մեր այսօրվա գիտաց տեխնիկական տեխնոլոգիական Հայաստանում կատարվող իրադարձություններում եւ դաշտի լավ ծանոթ է եւ ակադեմիայի գործունեությունը եւ այլն։ Այստեղ խոսում ենք մենք տեխնոլոգիաների մասին, համագործակցության մասին, իրոսփյուն Հայաստան սփյուն հարաբերությունները։ Կուզենայի հատկապես նշել այստեղ ծրագրի մեջ, որ պետք է համախմբվեն հայ ինժեներական, գիտական ոչ մի ուժը։ Մենք բավականին ինժեներական հարկապես, որովհետև ներդրումները մեզ ոչինչ չեն տալու, ճիշտ իմացեք։ Մեզ պետք է սեփական մշակումներ դրսի, ներսի ուժերի հետ, ուրեմն միասնական, այո, միասնական գիտության, այո, գիտություն, տեխնիկա, ինժեներ, հաշվինստ։ Այնպիսի մենք, օրինակ, Օսկարակիր մենք հայ հարաներ ունենք, օրինակ, երկու օրինակներ ես գիտեմ, Օսկար ունեն այնտեղ։ Գալիս եկել են, ի՞նչ կարելի է ստեղ անել, ոչ մի բան։ Այսինքն այս դաշտը պետք է իրոք դարմասնել, ստեղծել, եւ ես առաջարկեի մտցնել մեր ծրագրի մեջ, ստեղծել հայ ինժեներական գիտական լիգա, միություն, փոխադարձ, փոխ համագործակցական աշխատանքային սկզբունքներով։ Շատ լավ, ես որովհետեւ շատ ենք հերացել մենք տեխնոլոգիաների հավաքապես։ Ես առաջատար բաների տեխնոլոգիաներ եք ասում, ապագորկոր խոսում ենք, բանի հովիտ են դալին այն, պարմտում չէ սերենային, հովիտ են դնում, մինչ են խարում, ոչ մի տեղը չենք մատնել, մինչ է մենք այստեղ օգտագործենք դրսի ինժեներական ուժը, տեղի գիտության հետ ոչինչ չենք ասել։ Ես ասեմ, որ այս ձեր ասած ձեր նշած կետը, որ դուք կոնկրետացնում եք ինժեներական, այսպես ասենք, մտքի կորպուսի համադեղման առումով, դա ավելի լայն առումով մենք գիտակցում ենք դրա անհրաժեշտությունը, և ես խնդրելու եմ Ասմիկ Էրոյանից այս տեքստի, որ ձեր մոտ ունեք բոլորդ, վերջի հատվածում այդ հինգ խնդիրները, որ գան, առաջինը, հինգ խնդիրներից առաջինը վերջի էջում միգուցե Հայաստանում հաստատում եւ կայացում։ Այո, ոսկե հիմնադրամը սկսում է աշխատել։ Ոսկե հիմնադրամը ինչ է, այստեղ իհարկե բացված չէ բաղակիցը։ Ոսկե հիմնադրամ ասելով մենք հասկանում ենք ամբողջ աշխարհում գտնվող հայկական պոտենցիալի, բազմաբնույթ պոտենցիալի, գիտական, ֆինանսական, տնտեսական, փորձագիտական, մշակութային եւ այլն եւ այլն ցուցակակվում այդ բազայի գազմավորում, գարդեսակվում, դա է ոսկե հիմնադրամը, եւ այդ ներուժի շահակրկվում դեպի Հայաստան, եւ ուրեմն դրված խնդիրների մեջ ձեր ասածը, դուք որ ինժեներական մտքի եւ կորպուսի, այսպես ասենք, առումով ասացիք, որ անհրաժեշտ է, իհարկե անհրաժեշտ է, ես ընդամենը ուզում եմ ասել, որ մեզ մոտ գա այն գիտակցությունը, որ ամբողջ հայկական ներուժի, սպիրկյան ներուժի բազավորումը և ուղղորդումը դեպի Հայաստան, դա անհրաժեշտություն է։ Ոսկե հիմնադրամն սկսում է աշխատել արտերկրահայության բազմակողմանի ոլորտ բացահայտված և հաշվառված մտավոր և նյութական հնարավորությունների, աշխարհով մեկ սփռված և հաջողության հասած հայազգի ներկայացուցիչների ուղղորդում դեպի Հայաստան։ Ես կուզեմ լսել նաև նախախորդային կարծիքը հասկացողության հետ կապված, ասում են ոչինչ չլսել։ Ինչ հասկացողությունն է լինում։ Գրոն։ Հա։ Եվ հատկապես միասնականության հետ կապված։ Ուրեմն նաև լեզվի մասին ասեք, շատ ողջունելի է, որ շատ գլուխ ձևով պետք է բերենք կիրառել։ Ուրեմն հարց ինչ կասեմ, հա, ուրեմն ես նկատում եմ, հիմա մենք ունենք կարգ, որ դեպրոսներ, մի
Իրականում Նորաստիկ հիմնադրամի մասին, նաև հարինադարության հետ կապված հիմնադրամը նաև դրա հետ է կապված, ոսկյատ է դա կապչում։ Հիմնադարություն է նրան կազմակի, ես ասկանում եմ հիմական նույն ասենք բայց նուսկումից, եթե մենք ասին հարինադարությունից ենք այսուր պատրության խոսում, հավ երբ չունենալով այն Հայաստանը, որ իրոքը ձեզ էր հայությանը, երվակայի իմաստում ենք մտացել նաև ֆոս ստեղծելու վերաբերյալը։ Շատ լավ, երկրորդ հարցիցը սկսենք, դուք նկատել եք այստեղ բնականաբար ամբողջ տեքստը չէիք կարող ներկայացնել, դուք ունեք այս հայրենատարձության գետում գա հայրենատարձության հիմնադրամ ստեղծելու գաղափար, բայց հիշեցնում եմ, որ այն ամեն ինչ, ինչի մասին մենք խոսում ենք, սա նոր որակի հայկական պետության ռազմավարական հայեցակարգն է, այսինքն այսօրվա հայկական ոչ չպետության մասին չէ խոսքը, սա մեր պատկերացրած հայկական պետությունը, մենք ասում ենք, որ պիտի լինի, պետք է ունենա հայ ժողովուրդը, հայ ազգը, գլխավորությամբ հայկական պետականության, պետք է ունենա հայրենատարձության հիմնադրամ, և այդ հիմնադրամը պիտի կազմակերպի հայրենատարձությունը. Դա բնականաբար այսօրվա Հայաստանում հնարավոր չի, դրա համար հենց այդ նոր որակի պետությունը ստեղծելն է պետք, և ամեն ինչի բանալին նոր որակի պետություն ստեղծելն է, ամեն ինչի սաղմերը համացայն ենք, որ այսօրվանից պետք է դնել, սակայն հիմնական մեքենան աշխատացնել հայրենատարձության, դուք եք պատկերացնում, դուք ինքներդ ասացիք, որ այսօր հնարավոր չի, և ռիպատը, և այլ անհատական նախաձեռնություններ բոլորն էլ ողջունելի են, բայց իսկական հայրենատարձությունը կարող է սկսել այն ժամանակ, երբ պետությունը իր համար խնդիր կդարձնի դա, և հայ մարդը, և Հայաստանում բնակվող, և դրսում գտնվող գզգա, թե սա իր հայրենիքն է, օդարված չի զգա։ Հիմա ինչ վերաբերվում է գրոնի և գուսակցությունների խնդրին, դա ինչ-որ չապով առնչվում է այսօրվա մեր թեմային, այն առումով, որ ասենք, եթե խոսքը Հայաստան սպիրկ հարաբերությունների մասին է, այնտեղ կան գուսակցություններ, այսինքն դրսում հայկական պետություն չկա, կան գուսակցություններ, կա հայկական հայաստանյաց եկեղեցի, բայց իհարկե այդ գրոնի խնդիրը ըստ էության այսօր մենք չենք քննարկում, թե նախախորհրդարանը ինչ դիրքորոշում ունի հայաստանյան առաքելական եկեղեցվո նկատմամբ, ընդհանրապես հավատքի հարցի նկատմամբ և այլն, դա ավելի շատ ոչ ամբողջությամբ, բայց ավելի շատ առնչվում է սոցիալ մշակութային ոլորտին, որի մասին, որը մենք ներկայացրել ենք, և մասնագիորեն առնչվում է այսօրվա մեր թեմային, հետևաբար լիարժեք անդրադառնալ չպետք է ակնկալել, ուղղակի ես բարդավոր եմ ասել, որ ցավոք, ինչպես հայաստանյան այսօրվա վարչակազմը, ռեժիմը և քաղաքական դաշտը իրեն վաղուց սպարել է, ցավոք սպյուրկյան գարույցները ևս իրենց սպարել են, և չեն համապատասխանում ոչ դեղական պահանջների, այսինքն զուտ սպյուրկյան գաղութային համայնքային պահանջներին, իրենց ռազմավարություններով և մարդավարություններով գյանքի նոր պահանջներին չեն համապատասխանում, և ոչ էլ իրենց
Պաստորեն այս 20-25 տարիների ընթացքում առողջ քաղաքականություն ցուցաբերեցին այդ կառույցները, ներառյալ գուսակցական կառույցները, ներառյալ եգեգեցին, Սպիրկում գտնվող եգեգեցին, նրանք առողջ քաղաքականություն չորտեկրեցին Հայաստանի նկատմամբ։ Մենք ցավոք չենք տեսնում այդ պոտենցիալը, այսինքն հատվածականությունը ինչպես այստեղ Հայաստանում, միգուցե ավելի եւս Սպյուրքում գուսակցական արումով, ինչու ոչ նաև ցավոք եգեգեցական արումով շարունակվում է։ Պատմական հանգամանքների բերումով մենք ունեցել ենք երկու կաթողիկոսություն, բացի Սուրբ Էջմիածնից մենք ունենք Գիրիգիո կաթողիկոսությունը, որը պատմական հանգամանքների արդյունք է եւ հետեւաբար պետք է պատմական լուծումներ գտնի։ Ես այստեղ արդահայտում եմ իմ անձնական տեսակետը, որովհետև նախախորհրդարանը նման հարցեր չի քննարկել։ Ես անձնապես կարծում եմ, որ ի վերջո հայաստանյալ առաքելական եկեղեցին պիտի ունենա մեկ կաթողիկոսություն, եւ դա պիտի լինի Էջմիածինը, սակայն նա բռնազբոսիկ ձևով չպիտի կատարվի, դա պիտի կատարվի էլի ողջախորհության սահմաններում, խնդիրների հարթեցման պայմաններում պիտի արվի դա։ Ցավոք այսօր ոչ Սուրբ Էջմիածինը գտնվում է իր բարձրության վրա, եւ ոչ էլ Անտիլիասը Գրիգոր Կաթողիկոսությունը գտնվում է իր բարձրության վրա, եւ այնտեղ հատվածական շահերը շարունակվում են։ Հետևաբար սա է մեր իրականությունը, մենք ինչպես որ նոր ворակի պետություն պիտի ունենանք, նաեւ մենք պիտի ունենանք նոր ворակի հարաբերություններ Հայաստան եւ Սպիրկ փոխհարաբերություններում։ Եվ այդ նոր ворակի հարաբերությունները նոր ворակի գաղույցներ, նոր ворակի ինստիտուցիաներ են բանջում։ Ինստիտուտը մեկից կան որ խոսում են, մի շատ կարևոր հարցի մասին չեն խոսում։ Մենք ուրեմն անցել ենք մի նոր շրջան, կոչեցին կոմունիստական բարոյականությունը, ստեղծել ենք մի բան անբարոյական հասարակարգ։ Այդ անբարոյական հասարակարգի արդյունքում ստեղծվել է այս ամբողջ պետությունը, որի մասին մենք այդքան խոսում ենք։ Մենք այդպես շուկայական հարաբերությունները վերեցինք, այդ շուկայական հարաբերությունների պայմաններում մենք ոչինչ չունեցանք։ Հիմա ես ասում եմ նոր կարգի պետություն ստեղծելու համար մենք ստեղծենք մի բարոյականություն, դա եթե չդնենք, մենք ինչքան բարերով ասենք միասնության մասին, դա չի ստացվի։ Տեսեք, մեզ գալիս են խորհրդատուներ, մեր կառավարության բոլոր որոշումների մեջ կա խորհրդատվական ծառայություններ, դրանից վերում են միլիոններով փող են տալիս, մեզ խորհրդատվություն են անում։ Եվ ի՞նչ խորհուրդներ են տալիս։ Այն բարեկենդանի հեքիաթպես ասում, որ ձիով գնամ կհասնեմ, ասում է, չէ, ո՞նց կասնես, դու ոտով պետք է գնաս։ Հիմա այդ խորհրդատուները գալիս են, ասում են, ձեր մեծ ձեռնարկությունները քանդեք, փոքր միջին ձեռնարկություններ սարքեն։ Այսինքն մի բարոյական, որ ավելի շուտ հասնենք։ Այսինքն ես ուզում եմ շեշտեմ, որ մենք այստեղ բարոյականության խնդիրը պետք է դնենք առաջ, այդ դեպքում կնայեք կառաջանա մեր Սյուրքի այդ տարածանությունները չեն լինի, ներքում պետություն կկառուցենք։ Ինչքան էլ մենք ասենք, որ շահագրգռվածությամբ պետք է դաստտենք, շուկան շատ վատ բան է։ Եթե բարոյականություն չեղավ, այսօրվա շուկան կդառնա թալան, ինչը եւ դարձավ թալան։ Եթե այդ անբարոյական համակարգի պատճառով ժամընթացքում բոլորը սկսում են թալանել, եւ հետո մենք ասում ենք, սա շատ տարավ, սա քիչ տարավ, ի՞նչ է դեր ձեղավ, որտեղ մենք չստեղծեցինք համապատասխան բարոյականություն, որը կփոխարիներ կոմունիստական բարոյականությանը։ Կոմունիստական բարոյականությունից պետք է վերցնենք լավը, ասենք, նրան ավելացնենք մեր ազգայինը, որը որ կար։ Մենք այդ տեղը բաց թողեցինք։ Մեր ազգային, որ նոր պետած, նոր տիպի պետություն ենք ասում, մենք պետք է անպայման այդ բարոյականության վրա կառուցենք։ Մենք ո՞ր բարոյականության վրա ենք կառուցում այդ պետությունը։ Շուկայական հարաբերությունի վրա ենք կառուցում։ Այդ դեպքում ոչինչ չի ստացվի։ Բոլորը կսկսեն շահ մանգալ այդ ամեն ինչի մեջ, եւ ոչինչ չի ստացվի։ Սյուրքարն չի գաստի։ Իսկ իհարկե Սյուրքի մասին որ ասում են, նրանք շատեր շատ ներդրում արեն։ Քրքրքորյանը 5-600 միլիոն դոլարի հենց այս առանշահի տվեց, բայց մենք չկարողացան դա օգտագործել, որտեղ բարոյականության բարոյականություն չունի։ Եկել է մի նոր համակարգ, շուկայական հարաբերություն, ով ինչ կան կարող պետք է տաներ այդ թալանի մեջ։ Ես ուզում եմ, որ մեր այդ խնդիրներ նոր տիպի պետության ստեղծելու ժամանակ մեր ազգային բարոյականություն ստեղծելու խնդիրը դնենք։ Մենք չունենք այսօր ազգային բարոյականություն։ Ինչ կան էլ ուզում ենք, մենք ստեղ կան ինչ-որ բաներ, բայց ազգային բարոյականություն թաղման ձև ունենք, մի ուշում ունենք, միստեղ, բայց բարոյականություն փոխատարձ պարտականությունների համակարգ մեր մոտ մշակված չի։ Մենք տարել ենք, շատերը տարել են, որ նա ոչ մեկը չի համաչում իր գողացածի համար,
որտեղ հասարակությունը զորմանում ասում է հաջողացրել է տարել է ոչ մեկը չի ասում ոչ էս մեկը դարձավ միլիարդատեր էս տարին էս ընթացքում այդ գլոբալիզացիայի ժամանակ աշխարհում միլիարդատերի թիվը բազմապատկվեց որտեղ իրանք այդ ազատ շուկայական հարաբերությունների ընթացքում շատ լավ թալանեցին իրանք ստեղծեցին անբարոյական հասարակություններ անբարոյական դարձրին ու տարան հիմա եթե մենք ուզում ենք պետությունը ստեղծենք այդ բարոյական հարցը եթե չդնենք հիմքում մտածենք ոնց ենք դա դնում որ մեր հասարակությունը դառնա բարոյական այսինքն ինչ դառնա որ իրան նկատմամբ փոխադարձ պարտականությունը զգա ես ասեմ որ մեր հայեցակարգում ձեր ասած խնդիրը ինչպես որ դրսևորվում է արդացոլվում է բոլոր ոլորտներում այսինքն այդ ոգին արժեկային համագարկի ոգին բոլոր ոլորտներում էլ արգա է ավելի հստակ կերպով դա արդացոլվում է այս ռազմավարական հայեցակարգի հիմնադրույթներում առաջին բաժնում եւ նաեւ սոցիալ մշակութային ոլորտում այդ արժեհամագարկային բարոյական խնդիրների մասին անդրադարձ կա այնտեղ ուրեմն ժողովքը շատ ծանր վիճակում է իմաստով որ եւ բարոյական եւ քաղաքական եւ սոցիալական Եթե մեր այդ նոր կարծվող նոր տիպի պետականությունը դեր չկանգնի ժավախքի մարսերին, ժավախքը կդառնա Նախճեվանի նման։ Ես վերջերս եմ եկել, ես ինքս ժավախքի ծնունդ եմ, երիտասարդությունը պարապ-սարապ, գործազրկությունը ահավոր է Հայաստանից ավելի հարավել, էլ չեմ ասում Հայաստանում էլի լավ թե վատ մեր իշխանություններն են։ Վրաստանի կառավարությունը տարիներով և դարերով իր քաղաքականությունը օգտագործում է որպեսի հայաթափին։ Հայաստանի իշխանությունները այսօրվա հարցերս դեր չեն կանգնում։ Գուցե և օբյեկտիվ պատճառներ կա այդ ճանապարհների հարցը, բայց ամեն դեպքում այդքան թույլ չպետք է դնեն իշխանությունները։ Իշխանությունը եթե ուժ ելնելով, նա պետք է Ռուսաստանը ոնց է հիմա իրարուսներին Ուկրաինայում դեր եկանում եւ պաշտպանում։ Նույնիսկ դեր պետք է Հայաստանի կառավարությունը դեր ժամանի։ Ուրեմն Վրաստանի կառավարությունը չի հրաժարվում ներդրումներից։ Մենք պետք է մեր այս հայեցակարգերում անպայման այդ հարցը համապնդենք, որ աշխատենք, որ ներդրումները շատ լինի, սա իրա հերթին։ Մյուս ամենակարևոր հարցը, որ բարձրացված է այսօր, դա ուրեմն ջավախքի ժողովուրդը, որը շատ հայրենասեր ժողովուրդ է միջալյոց և արժանապատի ժողովուրդ է, բայց քանի որ ընկել է օտարի լիզի տակ, վրացիներն էլ հաստատ տվել չի խնայի իրանց նացիոնալիստական բաներով, հայացքներով։ Հիմա ուրեմն մենք պետք է մշակութային և տնտեսական ինքնավարության հարցը նորից պետք է մենք էլ օժանդակենք այս նոր պետականությունը միջազգային հանրության, միջազգային գազագերությունների առաջ պետք է այդ հարցը բարձրացվի լեզվական և մշակութային հանդեսական ինքնավարություն, չենք ասում Վրաստանից անջատվի, ինքնավարություն որ եղավ, արդեն մնացած հարցերը բոլորը կարելի է կարգավորել։ Ուրեմն ինքնավարության հարցը հիմնականում Եվ շատ ներողություն այսօրվա դրության գոհն է, եթե որպեսզի կանգնեցնենք արտագաղթը, երիտասարդությունը շատ է լավ ուզում է իր հողի վրա մնա, բայց ինչ է, ինչով զբաղվի, ընտանիք ինչով պահի։ Հիմա ինչ կարելի է անել, որպեսզի մինչև մեր պետականության ճիշտ պետականության կայացումը, այդ արտագաղթը մենք կասեցնենք, առավել իրենց, որ Ռուսաստանը հիմա միևնասնում է քաղաքացիական հարցը։ Խնդրեմ, շնորհակալություն։ Ջավախքի հարցը բնականաբար մտնում է մեր ազգային համազգային հարցերի մեջ և այսօրվա թեմայի հետ ուղղակիորեն առնչվում է, բայց այսօր ես բացի 2-3 անգամ ջավախք անունը հիշադակելուց շատ չեմ անդրադարձել, որովհետև մենք նախախորդարանը ջավախքի հարցին անդրադարձել է առանցինը արդակին հարաբերությունների բաժնում, Վրաստանի հետ հարաբերությունների ենթաբաժնում։ Այնտեղ մենք կոնկրետ անդրադարձել ենք ջավախքի հարցին, չնայած գրկնում եմ,
ջավախքի հարցը մտնում է ընդհանրապես համազգային հարցերի եւ հանճարևության հարցերի մեջ։ Մի փոքր շատ ամփոփ ես արդահայտեմ մեր դեսագետը ջավախքի գաբակցությամբ եւ մեծ հաշվով մեծամասնությամբ ծեր ասածներին համահունչ չէ մեր գեցվածքը, այն առումով որ մենք համարում ենք, որ ջավախքը պատմականորեն հայկական, այսինքն հայկական բացահավանթագի մաս է, պատմական Հայաստանի մաս է կազմում, և մենք դա համարում ենք պատմական Հայաստանի անպաժանելի մասը։ Սակայն մենք այսօր նախախորդարանը այդ սկզբունքային գեցվածքը ունենալով հանդերձ ջավախքի Հայաստանի միացման խնդիր չենք տնում, բահում ենք այդ սկզբունքային գեցվածքը, մենք չենք համարում, որ ջավախքը Հայաստանից դուրս տարածք է, մենք ասում ենք, որ ջավախքի առումով գա մի հատ գարմիր կից, որից այս կողմ կամ այն կողմ մենք անզիջող ենք, դա ջավախքի հայկականության բահբանման երաշխիքն է, և ջավախքի հայկականության բահբանման երաշխիք նշանակում է ստեղծումը պայմանների, այնպեսի պայմանների, որտեղ ջավախքի հայությունը, ջավախքում բնակվող հայությունը իր մշակութային, ազգային և սոցիալական, տնտեսական և մնացյալ բոլոր ոլորտներում ինքը իրեն ապահովված կզգա։ Այդ պայմանները եթե ապահովված լինեն, մենք այլ խնդիր այսօր, այսինքն քաղաքական միացման խնդիր, մենք ներկայումս չենք տնում, Վրաստանի նկատմամբ նման խնդիրներ չունենք, բայց սա նվազագույնն է, որի նկատմամբ մենք անզիջող կերպով պահանջադեր ենք, և որևէ քայլ Վրաստանի իշխանությունների կողմից, որ գոտնահարի ջավախքի հայության մշակութային, լեզվական, գրոնական իրավունքները, փոքրամասնական, ասենք Վրաստանի ներսում փոքրամասնական իրավունքները, այսինքն տարածքում, մի տարածք, որտեղ հայությունը մեծամասնություն է կազմում, բայց մենք, քանի որ այսօր տարածքի Հայաստանի միացման խնդիր չենք տնում, ընդունում ենք, որ դա փոքրամասնություն է ընդհանրապես Վրաստանում, հետևաբար Վրաստանի ներսում փոքրամասնության իրավունքներ անպայմանորեն պիտի ունենա ջավախահայությունը, առավել ևս, որ ջավախքում հայությունը ներկայացնում է մեծամասնություն, որպես մեծամասնություն է հանդես գալիս, և բնականաբար դրա մեջ մտնում է նաև սոցիալ տնտեսական այնպիսի պայմանների ստեղծում, որպեսի դեղի բնակչությունը, ջավախահայությունը ինքը իրեն ապահով զգա իր տարածքում, իր հողերի վրա, և արտակախտելու մասին ծրագրեր չմշակի։ Սա է մեր մոտեցումը, և մենք անզիջող ենք այս մինիմալի առումով, սակայն մենք ևս այստեղ գտնում ենք, որ փաստը այն է, որ բացի Վրաստանի իշխանությունների կողմից վարված քաղաքականությունից, Հայաստանի իրարհաչորդ իշխանությունները և պետք է ասել, որ այս վերջի 10-15 տարիների իշխանությունները, միգուցե առավել ևս կան դրանից առաջվանները, ոչ բարենպաստ, շատ մեղմ եմ ասում, բացարձակապես ոչ բարենպաստ քաղաքականություն են որդեգրում ջավախահայության նկատմամբ, և բազմաթիվ դժվարություններ, որոնք ստեղծված չեն Վրաստանի իշխանությունների կողմից, Հայաստանի իշխանություններն են ստեղծում ջավախահայերի նկատմամբ, դուք ինքներդ դրանց լավ պիտի դեղյակ լինեք, սահմանային խնդիրները, դուրքերի, հարգերի խնդիրները, այս ինչ բանը մտցնելու, այդ ինչ բանը չմտցնելու և այլնի խնդիրները, հայրենասերների, ջավախահայ հայրենասերների նկատմամբ քաղաքական և ֆիզիկական հալածանքները հենց Հայաստանում, այսինքն Հայաստանի Հանրապետության տարածքում, և այլն, հետևաբար այստեղ ևս մենք առաջին հերթին պահանջադեր ենք մեր հայկական կոչվող իշխանություններից, մենք մեր պահանջադրությունը ասված սահմաններում Վրաստանի իշխանություններից, Վրացական պետությունից անընդհատ պիտի ունենանք, բայց միայն հայկական, իսկական հայկական պետությունն է, որ կարող է նորմալ հարաբերություններ պահելու պայմաններում ևս հստակ
բանջներ տնել եւ դրամապանական բանջներ տնել վրացական իշխանությունների դիմաց ջավախահայության շատ դրամապանական իրավունքների պաշտպանության առումով։ Այնինչ որ ամենավերջում ասացիք, որ Ռուսաստանը հեշտացնում է քաղաքացիության դրամատվումը եւ այլն, դա ճշմարտություն է, դա ցավալի օրեն ճշմարտություն է, բայց դա ճշմարտություն է նաեւ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների բարակայում։ Այո, արգա է խնդիրը եւ ջավախահայության եւ ընդհանրապես Հայաստանի։ Ավելին ասենք, դուք էլ գիտեք, մենք բոլորս գիտենք, որ երբ Հայաստանում մցվեց երկկարակացիության մասին օրենքը, դժպախտապար այդ օրենքը ամենից շատ ձարայեց մի բանի՝ ջավախահայությունը, վրացահայությունը, բայց հատկապես ջավախահայությունը Ռուսաստան գնալու իր գործերը հեշտացնելու նպատակով հանձնում էր, քանի որ Վրաստանը ինքը երկկարակացիություն չի ընդունում, ընդունում էր Հայաստանի քաղաքացիություն եւ որպես Հայաստանի քաղաքացի ոչ թե Հայաստանում էր բնակվում կամ ջավախում էր շարունակում բնակվել, այլ մեկնում էր Ռուսաստան։ Հետևաբար այդ իբր հայրենասիրական այդ որոշումը, իբր երկկարակացիության իրականում ձարայեց ջավախահայերի դեպի Ռուսաստան հոսքը հեշտացնելու, ցավոք դա եղավ, միտումնավոր է կամ ոչ, այդ մասին չխոսենք, բայց դա է։ Սա է իրականությունը, գա ահավոր արդակարգ, ինչպես Հայաստանի Հանրապետության տարածքից, ինչպես Արցախից, նաև նույնքան վտանգավոր արդակարգ ջավախքից, մենք բոլորս գիտակցում ենք դրան, բայց գտնում ենք այս բոլոր հարցերի լուծումը, մենք տեսնում ենք Հայաստանում իսկական պետության գայացման խնդրի լուծման մեջ։